Ազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի սպաներին, կուրսանտներին ողջույն։ Ողջույն, պարոն նախարար։ Շնորհավորում եմ համալսարանի կազմավորման 29-ամյա Հոբելյանի կապակցությամբ։ Փառք անուն հայրենիքի ընկած մեր բոլոր նահատակներին և կեցե Հայաստանի Հանրապետությունը։ Կեցե, կեցե, կեցե։ Ավանդը համալսարանի մեծ է մեր բոլոր պատերազմների և մարտական գործողությունների ընթացքում։ Այսօր մեր զինված ուժերի սպայակազմի հիմնական հատվածը անցել է մեր ռազմաուսումնական հաստատության բովով և այս պատվաբեր ու կարևոր կրթոջախում դեռևս սովորելու են հազարավոր հայրենիքի նվիրյալ երիտասարդներ, բարձր պահելու մեր հայրենիքի պատիվը և անսասան պահելու մեր երկրի սահմանները։ Քաջ առողջություն ձեզ, նորանոր հաջողություններ ու ձեռքբերումներ ձեր պատվավեր գործում ի նպաստ մեր ժողովրդի, պետության և զինված ուժերի։ Պարգևատրել Վազգեն Սարգսյան մեդալով փոխգնդապետ Արմեն Վրեժի Իգիթյանին։